Իմ շատ սիրելի աշակերտներ, այս 4 տարիների ընթացքում մենք սովորեցինք, աշխատեցինք և ապրեցինք միասին, դառնալով մի ընտանիք, թե որքանով ճանաչեցինք միմյանց, չգիտեմ, թվում էր, թե բոլորդ նման եք իրար, սակայն հետո ձեզանից յուրաքանչյուրն ինձ համար առանձնացավ իր տեսակով, փորձեմ ներկայացնել ձեզ իմ աչքերով։ Խելացի, ուշին և կազմակերպված, թե խոսքի և թե գործի մեջ միշտ չափված, ձևված, միշտ կազմ ու պատրաստ, իմ սիրելի արագեղեցիկ։ Մի քիչ երկչոտ և շատ հես, մի աղջիկ դու սիրունատես, գարնանային մեղմ հովես, դաշտային նուրբ ծաղիկ ես, իմ Սյուզի դու ժպտեր ես, ջարդար լեզու և պայծառ միտք ունես, ամեն ինչում գիտակ ես, մեր ձայնեղ դհոլահարն ես, սիրում ես տեղեկություններ հայտնել, մտքիդ դնես, շատ լավ տղա ես, ափսոս որ ծուլանում ես, բայց մեկ է, քեզ էլ եմ սիրում, գիտես, իմ զիլ ու խենթուկ պարգև, գործունյա է, մաքրասեր, ճարպիկ է ու աշխատասեր, շատ սիրված է ու բարի, հոտավետ ու քնքուշ ծաղի, վարդիթեր իմ վարդուհի։ Ճիշտ է, մի քիչ ծույլ ես, մի քիչ էլ մեծախոս, բայց լավ մտածող ես ու տրամաբանող, նկատողություն շատ եմ անում քեզ, բայց քեզանով նաև հպարտանում եմ ես, չգիտեմ ինչից է, որ շատ եմ սիրում քեզ, իմ խելացի և շատախոս Արթուր։ Ամեն ինչ լավ է անում, գրում, կարդում, կարում, նկարում, երգում ու պարում, հայրենասեր է ու մեզ էլ շատ է սիրում, եթե դա այդպես չլիներ, չէր լինի իմանա մեզ հետ, ասենք, որ մենք էլ քեզ ենք շատ սիրում, մեր եթերային ու շիկահեր լալան, ազնիվ, բարի ու շիտակ, պարզ ու անկեղծ, միամիտ, սրտիդ ոչ մի բան չկա, դիպուկա ու հար ու համարձակ, շատ գեղեցիկ միասպետ, իմ քաջ Հայկ Նահապետ։ Խելացի ու ամոթխած, շատ ուշին, աշխատասեր ու կազմակերպված, մաքրասեր ու գործունյա, դասերի միշտ կազմ ու պատրաստ, սուսիկ, փուսիկ և ոսկեծամիտ իմ սիրուն Սոնա։ Մի քիչ լուրջ է, քչախոս, բայց շատ խելոք է, հասկացող, նաև լավ նկարում ու լավ նվագում, ամեն ինչն է լավ կանի, միայն թե մտքին դնի, տեսաք թե ինչպիսին է իմ Վահանը խելացի։ Մեղմանուշ հանգիստ մի աղջիկ, գարնանային պարզ ձեռքերի նման, հոգով անարատ, իմ սիրուն մանե անուն, լուրջ է և մեծավար է, ցանկացած հարց կլուծի, ամեն ինչ կարգավորի, բոլորին հասնի, օգնի, դասերին միշտ պատրաստ նստի և խելոք մտածի, ահա թե ինչպիսին է իմ Արմենը խելաց։ Աչքերդ արեգակ, հոգիդ պարզ շիտակ, հետաքրքրասեր ու միշտ պրպտող, բոլոր դասերին միշտ պատրաստ, բոլոր հարցերում օրինակելի, տիզերքի աղջիկ, իմ բարի անունը։ Շատ անուշ ու գերող ժպիտ ունի, ասես դասարանի լրատուն լինի, սիրում է աշխարհի նորություններն հայտնել, ամեն ասածին մի բան ավելացնի, խելացի է, ճշտախոս ու անկեղծ, մի խոսքով պստիկ, բայց ճստիկ իմ Արամիկ, համեստ ու խոնար, մեղմունազենի, միշտ պարտաճանակ, ջանասեր ու կարգապան, իմ խելացի Սյուզան, կրկիշտ ու գեղարի մի պատանի, շատ խելացի մտքեր կարտահայտի, տրամաբանող ու լուրջ մտածող, ճիշտ որ ասեմ, մի քիչ էլ ըմբոստ ու նեղացկոտ, Սևաչյա իմ Սևուկ Գևորգ, շարժուն անհանգիստ, մեկ էլ ծույլիկ, բայց շատ սրտաբաց, մաքրասեր ու նվիրված,
աշխույժ գործունյա, իմ պարուհի Մարիա, կազմակերպված և պարտաճանաչ, խելոք մտածող, հաստատուն կարծիքներ հայտնող, քո պարզ ու անկեղծ աշխարհով ապրող, իմ խելացի, փոքրիկ, բայց ձեր մեծ Սիմոն, ճարպիկ համարձակ ստեղծագործող, միշտ նախաձեռնող ու լավ ասմունքող, պայծառ ժպտացող, սևահեր ու սևաչյա, իմ դրախտային Եվա, ճարպիկ, կրակոտ ու ճարտարախոս, շատ աշխատասեր ու շատ ջիգարով, բոլորի համար, բոլորի կողքին կանգնող, իմ սրտով ու թասիբով արմ, խնքուշ ու նուրբ ծաղիկ մի անուշ, ամաչկոտ ու հեզ մանուշակի պես, մի աղջիկ համեստ ու լուսե, իմ փխրունը ռիփսում է, դասարան մտար ու դարձար մերը, ընդունեցին քեզ այնպես, ինչպես որ դու կաս, և չսխալվեցինք, քանի որ դու մերն ես, մեր մի մասնիկը, սիրելի մեր Գևոր, Բարև ձեզ, սիրելի և հարազատ ուսուցիչներ, ծնողներ, անկախ մեր կամքից այսօր ողջունում ենք ձեզ հեռավար հարթակից, բայց դա չի խանգարում, որպեսզի մեր սրտից բխած ջերմ խոսքերն ուղենք ձեզ, հայոց գիրը տվեցիք դուք, մեր բանալին իմաստության, որ աշխարհում բազմալեզու ունենամ իմ խոսքն ու ճամփան։ Սիրում եմ քեզ, իմ ուսուցիչ, ես չեմ կարող կյանքում երբեք մոռանալ քեզ, իմ ուսուցիչ, ուր էլ լինեմ ինձ կուղեկցեն քաղցր հոգիդ, աչքերը ջինջ, ինչպես ես մոռանամ քո սուրբ դեմքը, այնքան լուսեր, չէ որ դու ես մտքիդ թելով, ոգուս շքեղ գորգի։ Ոսկեցամ խոպոպների մեջ թելերն արծաթե, որ երևում է, ես բաժին ունեմ, ձեր բարի դեմքի կնճուրների մեջ ես բաժին ունեմ, իսկ դուք իմ բարի, իմ լավ ուսուցիչ, դուք բաժին ունեք իմ կյանքի գարնան ծաղիկների մեջ, իմ գիտացի մեջ, ունեցածի մեջ։ Ավարտում ենք տարական դպրոցը, որ դնում միջին դպրոց, վերցնում ենք մեր գիտելիքները ու մեզ հետ առաջ տանում։ Շնորհակալ ենք ձեր սիրելի ուսուցիչներ, ձեր տված գիտելիքներով կհաղթահարենք շատ փորձություններ։ Ամեն մարդ միշլացուցիչ, հանճարն անգամ ուսուցիչ է ունեցել, դուք անանում, ձեր սրաները անվանիմ, ուսուցիչներ, խոնարհվում են ձեր առջև, ինչ կմնար մարդկությունից Տեր Աստված, թե չունենար ուսուցիչներ, դպրոցներ, ահա ինչու ամբողջ օքով և սրտանց ուսուցիչներ խոնարհվում ենք ձեր առջև։ Թեկուզ կյանքում բարկացել եք մեզ վրա, թեկուզ նույնիսկ երկուսներ ենք ստացել, այնուհանդերձ, հենց հիմա ուսուցիչներ խոնարհվում ենք ձեր առջև։ Շփտերես, բախտավոր ու երջանիկ, գտել էինք մեր մոր պես, հարազատ, բարի սիրտ, փոքր էինք, եկանք դպրոց, դուք մեզ շատ բան տվեցիք, ինչպես մայրը զավակին, խնամեցիք, սիրեցիք։ Մայր բնությանը և մեր մայրերին, ուսուցիչներին և ընկերներին, որպես արգանքի շարունակություն, միասին հայտնենք շնորհակալություն, ուրախ աչքների լույսով ենք սնվում, սիրալի ժպիտներդ ենք մենք միշտ դվայելու։ Ցանում եք մեր դպրոցում, ցանում բարության սերմերը կյանքում, շափազանց մեծ է ներդրումը ձեր ու ներում մեր կյանքի դպրության, հարազատի պես խնամք եք տալիս, իրականացնում ուրիշ ապագայի։ Քան գնացին ուրախ ու հանհոկ 4 տարիները կրծեր դպրոցում, ասես 3 էր սրտից թրթերով հրաժեշտ տվինք այբենանանի, մեր մանկության ջինջ ու սրտաբուխ խոսք ասեցին մեր սամաշտոցին։
Կանաչները արթնացան, դարձան ծառերը ծաղկուկ, ծիծեռնակները դարձան, արագիլ է եկան տուն, իսկ դու արդյոք երբ կգաս, ծաղկացնի ծաղիմ գարուն, գանանային իմ երաս, ուրախություն բարարուն, արդյոք երբ կգաս, ծաղկացնի ծաղիմ գարուն, գանանային իմ երաս, ուրախություն բարարուն. Ամառ եկավ խնդավար, մկեր կախեց ծառերին, արտեր հնձեց անհամար, արև փռեց սարերին, իսկ դու արդյոք երբ կգաս, ծաղկացնի ծաղիմ գարուն, գանանային իմ երաս, ուրախություն բարուն. Այս երբ կգաս, ծաղկացնի ծաղիմ գարուն, գանանային իմ երաս, ուրախություն. Աշունը տրտում, կգա երկյունը, կարոն իմ սրտում, իսկ արդյոք երբ կգաս, ծաղկացնի ծաղիմ գարուն, գանանային իմ երաս, ուրախություն բարարուն. Երբ կգաս, ծաղկացնի ծաղիմ գարուն, գանանային իմ երաս, ուրախություն բարարուն. Ասում են, որ առաջին ուսուցչուհին մարդու համար հանդիսանում է երկրորդը, և դա իմ կարծիքով այդպես է։ Շնորհակալ եմ ձեզ ընկեր Բադալյան, հենց միայն հայոց տարրերի համար, մայրենի խոսք ու բառերի համար, լույսի բանալին մեզ տալու համար, ու մեզ մոր նման սեր տալու համար։ Իմ շատ սիրելի ընկեր Բադալյան, դպրոց մոտ դնելու առաջին իսկ պահից ես ձեզ շատ սիրեցի, այնուհետև ձեր բարության և ուշադրության շնորհիվ սիրուն ավելացավ նաև հարգանքն ու ակնածանքը ձեր հանդեպ։ Քանի դեռ դպրոցում եմ, հնարավորություն ունեմ ձեզ հաճախակի տեսնելու, իսկ հետո շատ կկարոտեմ և ամբողջ կյանքում կարոտով կհիշեմ ձեզ։ Երբ հարկավոր է, շատ քնքուշ եք դուք, եղիկի պես թույլ, որ ծրվեր գիտի, իսկ երբ հարկն է, միշտ խիստ եք, անկորուն, եղիկը նաև հարկ եղած դեպքում իր մեջքը շտկել, հարվածել գիտի։ Սիրելի ընկեր Բադալյան, եթե կամա թե ակամա ձեզ նեղացրել ենք, խնդրում ենք ներեցեք մեզ ամեն ինչի համար։ Չնայած վստահ ենք, որ հենց այդպես էլ միշտ արել եք։ Միշտ ներել եք մեր չարաճճիությունները։ Իսկ մենք ճիշտ է, երբեմն նեղացրել ենք ձեզ երբեմն, բայց հոգու խորքում մի զղջացել ենք դրա համար։ Ուսուցչուհի, իմ ավագույր, դու իմ երկրորդ մայր, դու խորհրդանի սիրո բարության, իմ գիտելիքների հզոր սերնացավ։ Մեր խորին երախտագիտությունն ենք հայտնում մեծ դասավանդող մյուս ուսուցչուհիներին, որոնք ջանք ու եռանդ չեն խնայել մեզ կրթելու և դաստիարակելու գործում։ Լուսավոր
Մենք հեռանում ենք, բայց չենք բաժանվում, պարզապես վերջին անգամ ենք ապրում մեր մանկության մոլորակում։ Սիրելի աշակերտներ, չգիտենք, պատգամ կընդունեք, թե մեր այս ուսումնական տարվա աշխատանքների և մտքերի ամփոփում թույլ տվեք ասել. այս զարմանարար աշխարհում արար, քո ճամփան անցիր հպարտ ու վստահ, հաստատուն եղիր քո քայլերի մեջ և ամուր կապվիր ու կանգուն մնա քո հայրենի սուրբ հողի վրա։ Հետևենք դասագրքում տեղ գտած մեր հրաշալիքների հրաշք խոսքերին ու լավ հիշենք, որ մեր երկրին սրտի միջից պիտի նայենք և մենք կզգանք, որ ով էլ լինենք, ուր էլ գնանք, շատ մեծ է մեր Հայաստանը և մեզ հետ է մեր Հայաստանը, ու թե միասին մտածենք ու գործենք, մենք էլ հրաշագործներ ենք և մենք էլ կարող ենք հրաշքներ ու բարիքներ արարել և այդ բարիքները զինվորների պես որտեղ էլ լինեն կպաշտպանեն մեզ, նաև գիտակցենք ու մեկ էլ հիշենք, որ պետք է խոսել այնպես ու երբ հալվեն այդ խոսքերը մենք չամաչենք ու չմոռանանք, որ չնայած մտքերը չեն երևում, եկեք մտածենք այնպես, որ եթե դրանք տեսանելի դառնան, դարձյալ չամաչենք։ Սովորենք նաև արժևորել մեր ընտանիքն ու մեր ծնողներին և հիշենք, որ սերն ու միությունն է ընտանիքի հիմքը, որտեղ որ կա սեր ու միություն, այնտեղ չի լինի երբեք պարտություն։ Եվ կարևորելով մեր ծնողների դերը, պետք է ուղղորդվենք մեր հայրերի բարի խորհուրդներով և խրատներով և միշտ հիշենք, որ մայրերի ափի մեջ պետք է փնտրել մեր ազգի ճակատագիրը։ Մի բան էլ լավ հիշենք, չմոռանանք ու գնահատենք, որ մեր մեջ մի կայծ վառելու համար ուսուցիչն իր մեջ լույսի մի ամբողջ ծով է կուտակում։ Սա էլ լավ հիշեք, որ ձեր կատարած այս մի փոքր, բայց շատ կարևոր առաջին քայլը մի հսկայական քայլ է առաջ գնալու։ Նաև գիտակցեք, որ ձեզանից յուրաքանչյուրը կաղնու մի ծիլ է, որ հետո հայրենիքի համար դառնալու եք հզոր կաղնի։ Եվ պետք է հասկանալ, որ լավ է խավարի մեջ մի մոմ վառել, քան անվերջ խոսել խավարի դեմ։ Ինչպես ասել է ամենայն հայոց բանաստեղծ Մեծն Թումանյանը, էսպես չի մնա։ Եվ վերջապես այս էլ լավ հիշեք, որ մի զույգ բարի աչքեր միշտ նայելու և օրհնելու է ձեզ։ Սիրելի աշակերտներ, ինձ համար միշտ երեխաներ և ծնողներ։ Հրաժեշտի խոսքեր չեմ ասելու եմ տեսություն մինչ սեպտեմբեր։ Ու մեզ բոլորիս մաղթում եմ ամենակարևորը՝ առողջություն, հաջողություններ և ուրախ ամառային արձակուրդ։